Ուզում եմ անդրադառնալ երեք նաև արտացված զոհերի թվի հետ կապված հարցին, որը անընդհատ շրջանառվում էր, գործընկերս կարծում եմ չի առարկի, որպես ես հենց Հայկ Ներմամեջյան ներկայացրել, ինչ ենք մենք խոսում ապրիլյան մարտական գործողությունների թվի մասին, որովհետև այդ ժամանակահատվածում տարբեր ուժեր անընդհատ փորձում էին հետևականորեն ծանրացնել իրավիճակը, անընդհատ ներկայացում էր 100-ից ավել զոհեր որակումը, որը իրականության հետ որևէ համապատասխանություն չուներ։ Իրականության մեջ մենք քարոռիա պատերազմի ժամանակ ունեցել ենք 75 զոհ, և ի տարբերություն այս պատերազմին 44 օրյա պատերազմ ապրիլյան 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունների զոհերի անուն ազգանունները ամբողջությամբ հրապարակված են։ Ներկայումս իշխանության տարբեր դեմքեր, այսպես ասեմ, փորձում են հասկանալ, թե ինչ է տարբեր թվեր շրջանառվում։ Իրականության մեջ այս իշխանության նկատմամբ որևէ վստահություն չկա, նրա տարբեր մարմինների կողմից ներկայացուցիչ տեղեկատվությունը այնքան ժամանակ դեռևս հավաստի չի լինի, քանի զոհերի թիվը ամբողջության մեջ չի հրապարակվել, և ցավալիորեն որևէ մեկ չի կարող արձանագրել, թե իր ընտանիքի անդամի, ընկերներից մեկի կամ հարազատներից մեկը, ով զոհվել է, արդյոք արտացոլված է ընդհանուր ցանկում, թե ոչ։ Եվ սա է այն հիմնական պատճառը, որ ժամանակի ընթացքում զոհերի թվերի հետ կապված անընդհատ խնդիրներ է առաջացնում։ Այս թեմայի հետ կապված վերջնական մենք ունենանք արդյունք այն ժամանակ, երբ 44 օրյա պատերազմի զոհերի անուն ազգանունները ամբողջությամբ կհրապարակվեն, և այդ ժամանակ արդեն որ հարցերի պատասխանները կլինեն։ Երևի նաև հնչեց ոչ միայն նախագահի, այլ նաև նախագահի ընտանիքին անդամների վերագրվող նաև կեղծ տեղեկատվություն, թե 7000 թիվը հնել, այլ եւ այլն եւ այլն, նման բան չի համապատասխանում իրականությանը, 7000 թիվ չի հնչել, հնչել է 4750 թիվ, այսինքն մոտավորապես թիվը եղել է 4-5000-ի սահմաններում, բայց այս ցավը թեմային չի անդրադառնա, եթե երեք այդ թեմայով որոշակի մանիպուլյացիոն բնույթի հայտարարությունները չհնչեն, և այս թեման այս մասով փակելու համար ես մեկ անգամ կրկնում եմ, անհրաժեշտություն կա, որպեսզի 44 օրյա պատերազմի բոլոր զոհերի անուն ազգանունները հրապարակվեն, որոնք իրենց հետևից կարող են փակել բոլոր թեմաները, որոնք առաջացել են այս բավականին նուրբ և առանձնահատուկ թեմայով։ Շնորհակալություն։